Ոնց էր, որ իֆերի հետ աշխատում էինք, իֆերը բան էին անում։ Իֆերը մեզ թողում էին տենց մեր ծրագիրը ճյուղավորել, որ այս դեպքում աշխատացրու սա, այն դեպքում աշխատացրու նա։ Տենց ճկունություն են ավելացնում մեր ծրագրի մեջ։ Հիմա անցնում ենք ևս մի հատ օպերատոր, որն էր, որ անելու են, որ ծրագրի ինչ-որ կտոր աշխատացրու նորից ու նորից ու նորից։ Այսինքն մինչև այդ մեր ծրագիրը ասենց աշխատում էր ուղղակի վերևից ներքև, հերթով գնալով, if որ եկավ ինքս աշխատում էր վերևից ներքև մեկ-մեկ ասենց անցնելով ուրիշ տեղ կամ չանցնելով հետո գալով այդ ուրիշ տեղ մտնելով աշխատելով, հիմա լինելու է որ ինքը գա այստեղ հասնի ստեղ ու աշխատի հետ գա, աշխատի հետ գա, աշխատի հետ գա։ Այդպես իրար այդ բան տերմինով ասած flow-ը ասենց այդ հոսքը ծրագրի մենք control ենք անելու, էլի, այս control flow-ի էլեմենտներ ենք սովորում։ Ու այս ցիկլերը իրենք ահավոր կարևոր օգտակար բան են, շատ են էլի հեշտացնելու մեր կյանքը ու մեզ լիքը բան թույլ կտան անել արդեն։ Հետաքրքիր պրոյեկտներ, որ տենց ուզում էի անենք, հիմա արդեն կարենք որոշ չափով անենք, որովհետև այս մի հատ էլ գործիք ենք ունենալու հեսա, որը որ շատ հեշտացնելու ամեն ինչ։ Բայց այս մի քիչ տենց abstract մոտիվացիա, հիմա անցնենք բուն դասին, պատկերացնենք սենց մի հատ ցուցակ ունենք, այս բան, կարգինից տարբեր հերոսների անուններ են, ու ուզում ենք հերթով տպենք, որ այդ մարդկանցից մեկը, ամեն մեկը կարգինի հերոս է, հերթով սենց ենք անելու, էլի գրել ենք անուններ 0-ն կարգինի հերոս է, անուններ 1-ը կարգինի հերոս է, անուններ 3-ը կարգինի հերոս է, եւ այլն։ Ստեղ միջից կակրոս այդ f-string-ն է, էլի։ Սենց գրելու ենք ու տենց 10 հատից հետո արդեն եւ այլն, էլի 10 հատից հետո արդեն ալարել էի գրել ավել, բայց որ ամբողջ ցուցակը տպենք, պետք է հլդռելի ստեղ գրենք մի 20-30 հատ պետք է սենց գրենք։ Հետո ստեղ օրինակ հասկանանք, որ ավելավեր բան, գրենք ոչ թե n, այլ ը, պետք է գանք ստեղ ամեն տեղ ջնջենք, գրենք ը, գանք ամեն տեղ գրենք ջնջենք, գրենք փոփոխենք, որ նոր կոդը գա նորմալ բանի։ Բայց մի տեսակ ըստ էության մենակ մի հատ բան եմ, չի անում։ Print եմ անում, ստեղ դնում եմ մի հատ փոփոխական, հերթով աններ 0, 1, 2, 3 եւ այլն։ Կողքը նա կարգինի հերոս է, իսկ կրկնվող բան է։ Նույն բանը ես անում եմ վրա էլ ցուցակի տարբեր էլեմենտների համար, մի հատ անուններ 0-ի համար եմ անում, մի հատ անուններ 1-ի համար եմ անում, մի հատ անուններ 2-ի համար եմ անում։ Դրա համար մենք ունենք հետևյալ գործիքը, որ կարանք ուղղակի գրենք, ասենք for a in անուններ, այդ անփոփոխականի անունը օրինակ, for-ը նշանակում է ամեն a-ի համար, որտեղից a անուններ ցուցակից, այդ մեր ցուցակի անունը անուններ էր, էլի։ Հետո դնում ենք վերջակետ ու իջնում ենք ներքևի տող, if-երի նման։ Այդ որ ասենք սա պատկանում է սրան, if-երի պրինցիպով ենք նույն ձևանում, գրում ենք f-string-ի մեջ անկարգինի հերոսը։ Մի հատ աշխատացնենք ահա, ամեն ինչի համար աշխատեց ու եթե ուզում ենք ճոբան փոխենք, մենակ մի տեղ ենք փոխում, ոչ թե ամեն տեղ։ Այս ոնց որ զուտ օրինակ, իսկ ընդհանուր կառուցվածքը հետևյալն է, գրում ենք for ինչ-որ մի հատ փոփոխական, կապ չունի դա կլինի անունը a թե ինչն է, չէ փոփոխական ենք սարքում, հետո գրում ենք in ու գրում ենք ինչ-որ բան, որ էլեմենտներ ունի, օրինակ ցուցակը տենց էլեմենտներ ունի։ Դնում ենք վերջակետ, իջնում ենք ներքևի տող ու 4 հատ պրաբել encom, գրում ենք արդեն մեր ծրագիրը, որ պետք է հա կրկնվի։ Ստեղ հիմա an հերթով ընդունում է արժեքներ այս անուններից, էլի սկզբում an հավասարացվում է անուններ 0-ի։ Ու սա է աշխատում։ Հետո անհավասարացվում է անուններ 1-ի, հետո անուններ 2-ի եւ այլն, այդպես մինչեւ վերջ աշխատացվելով գնում է։ Պատկերացեցիք մոտավոր։ Ինչ հարցեր կան ստեղ։ Լավ, մի հատ էլ օրինակ նայենք, այս սլայդերի մեջ առաջի դասին ցույց տված օրինակն է, մի քիչ փոխած։ Ունենք մի հատ փոփոխական սիրած թվեր կոչվող, մեջի տարբեր թվեր են։ Ուզում ենք այս ցուցակից տպենք այն թվերը, որոնք որ 5-ից մեծ են։ Ինչ պետք է անենք, ասենք for մի հատ ինչ-որ փոփոխական, օրինակ for թիվ in սիրած թվեր,
Եթե թիվը մեծ է 5-ից, տպենք այդ թիվը։ Եթե տպենք այդ թվի արժեքը, ինքը հերթով լինելու է 0, 5, 9, 11 ու տենց։ Ու այս անջատենք, թող մենակ մեծերը տպի, ու 9-ի 11-ի դեպքում if-ի մեջ է մտնելու ու տպի այդ երկու արժեքը, մնացած դեպքերում if-ի մեջ չի մտնի։ Այսինքն լրիվ տարբեր ձևի հոսք ունեցանք էլի ծրագրի։ Մի հատ հոսքը նա, որ ինքը գայս է ստեղ միջև աշխատում է, հետո նորից հաշտում, մեկ էլ նա, որ ստեղ եթե if-ը հանդիպում, մտնում է մեջը, եթե չէ, չի մտնում։ Այստեղից ինչ որ հարց կա։ Դե լավ, հիմա for-ը կիրառենք տենց տարբեր բաների վրա հերթով։ Նախ առաջինը range-ը, այդ range-ը մեր նախորդ դասին սովորած բաներից է, որը որ for-երի հետ շատ օգտագործվում, տենց ահավոր շատ for-երի հետ ինքը օգտագործվում էլի։ Այն դեպքերում, երբ որ ուզում ենք ինչ որ քանակությամբ անգամ կրկնենք ինչ որ գործողություն, ու մեզ կարևոր չի թե ինչ ոչ մի փոփոխականից կապված չի այդ գործողությունը, էլի զուտ ասում ենք 10 անգամ արա օրինակ, այդպես տեղերում for range-ը շատ է օգտագործվում։ Բայց լավ, առաջ չընկնենք։ Հիմա sense մի հատ խնդիր։ Մենք ուզում ենք բան անել, ուզում ենք մի հատ փոփոխական անենք, կոչվում է սիրած թվեր, ուզում ենք այդ սիրած թվերից տպենք նրանք, ովքեր բան, ուզում ենք այդ սիրած թվերից տպենք նրանք, ովքեր որ բան են, 5-ի բաժանվում են։ Ու ուզում ենք, չէ, ներողություն, սխալ ասացի։ Ուզում ենք 3-ից 20 թվերի մեջից տպենք այն թվերը, որոնց որ սիրում ենք, ու որոնք որ 5-ի են բաժանվում։ Այսինքն, ստեղ օրինակ 3-ից 20 թվերի մեջ 3-ը չկա մեր սիրած թվերի մեջ, 4-ը կա, բայց 4-ը 5-ի չի բաժանվում, 5-ը համ 5-ի է բաժանվում, համ մեր սիրած թվերի մեջ կա, իրեն կտպենք։ 6-ը չկա սիրած թվերի մեջ, 7-ը 9 չկան, 7-ը չկան, 9 կա, 5-ի չի բաժանվում ու տենց։ Պատկերացրեցիք։ Այսինքն մեզ պետք է լինելու հերթով անցնել այդ 3-ից 20 թվերի վրայով, ասենք for TV-ին մեզ մի հատ ցուցակ է պետք էլի, ստեղ որ 3, 4, 5, 6, 7 եւ այլն մինչեւ 20 կլինի։ Ստեղ կարանք այս ցուցակի փոխարեն sense գրենք, չէ՞, կարանք ասենք list range 3-ից 21, չէ՞։ Ու ինքը մեզ տենց կտա այդ թվերը։ Այդ բարձր է բոլորին ժողովուրդ։ Հասկանալի է։ Ու հետո ստեղ արդեն կլինի մեր ծրագիրը, որ եթե այդ թիվը պարունակում է սիրած թվերի մեջ, ու այդ թիվը բաժանվում է 5-ի, տպենք այդ թիվը օրինակ։ Աշխատացնենք միած, հա։ 5-ը ու 10-ը, հա, ճիշտ է։ Ստեղ մի հատ նշում։ Ճիշտ է, երբ որ մենք գրում ենք range 3-ից 21 ու իրանց sense տպում ենք, ինքը ուղղակի sense range 3-ից 21 է լինում, որ իրանց ցուցակ դարձնենք, պետք է լինում, որ sense գրենք 3, 4, 5, 6, գրենք list range։ Բայց for-ի հետ աշխատելուց այդ list գրելու կարիքը չկա ընդհանրապես, sense գրենք ինքը էլի ճիշտ կաշխատի, ուղղակի եթե ասենք for TV-in range։ Ինչպես նաև ցանկալի է տենց գրել, ինչի, որովհետև ընդհանրապես range-ը ինչով ավելի լավ, քան ցուցակը, ասենք եթե լինի range 3-ից 21 ու լինի հենց ցուցակը, ասենք 0, 3, 4, 5, 6 եւ այլն եւ այլն։ Հիմա այս ցուցակը իր մեջ պարունակում է տես 18 հատ թիվ ու ինքը հիշողության մեջ գրավելու է 18 թվի տեղ 19 թիվ նույնիսկ։ Իսկ երբ որ գրում ենք range, երբ որ range-ն ենք օգտագործում, ու իրան չենք դարձնում ցուցակ, ինքը կապ չունի 0-ից միլիարդ կլինի, 0-ից 5 կլինի, թե 0-ից տենց, մի խոսքով, ինչ ուզում է լինի, ինքը հիշողության մեջ գրավում է մենակ 3 թիվ։ Ինքը գրավում է թիվ բան, արժեք թե որտեղից է սկսվում, որտեղ է վերջանում ու ինչ քայլում։ Այդ դրա հաշվին range-ը շատ ավելի օպտիմալ է։ Ու ցիկլի հետ աշխատելուց երբ որ չի պահանջվում, որ list ունենանք, ինքը առավել եւս ընտիր բան է դառնում, էլի, որտեղ ուղղակի գրում ենք range ու всё, հիշողությունը չի ծանրաբեռնվում ոչ մի ձև։ Ինքը հերթով այս թվին հավասարեցնում է 3, հետո 4, հետո 5, հետո 6, հետո 7 ու տենց գնում է։
Ստեղից ինչ-որ հարց կա, ժողովուրդ։ Չէ, բարձ։ Դե, օքեյ, գնացինք առաջ։ Իսկ ընդհանուր որպես փոփոխականի անուն ընդունված է, ոնց որ ստեղ եթե հենց թիվ էինք ուզում, թիվ գրեցինք, բայց եթե չիմանանք թե ինչ անուն դնել, ընդունված է այդ անունը ուղղակի գրել բան, i դնել անունը, տենց պրոստը պայմանվածություն է, էլի, ասել for i in range 1-ից 5, որտեղ in գալիս է կարճ իտերատոր կամ իտերացիա բառից, իսկ մենք այսօր մի քանի բան նորից անում ենք, այդ կոչվում է մի քանի իտերացիա անել, էլի, գործողությանը անվանում ենք իտերացիա։ Ինչ-որ հարցեր կան ստեղ։ Դե լավ։ Հիմա մի հատ էլ խնդիր նայենք, որը որ պրակտիկայում շատ-շատ է պետք գալու։ Այստեղ մենք տպում ենք մեր սիրած թվերը, չէ՞։ Իսկ ինչ կարանք անենք, որ հաշվենք մեր սիրած թվերի քանակը, ոչ թե տպենք ուղղակի։ Ինչ մտքեր ունեք, ժողովուրդ։ Լենով չէինք անում։ Ինչի լեն, բայց գրենք։ Լեն սիրած թվեր։ Չէ, կներես, ոչ թե սիրած թվերի երկարությունը, լավ չասեցի, այլ բան, սիրած թվերի մեջից այդ 3-ից 21 թվերից մեր սիրած թվերը, որոնք որ 5-ի են բաժանված, 3-ից 21 միջակայքում։ Ինձ թվում է պիտի նոր փոփոխական նշանակենք, որ բաժանում են 5-ի, հետո այդ հանենք էլի։ Հանենք, ոնց հանենք։ Ալիշ ասենք էլի իրան։ Սկզբնական հարցը ասեք։ Հա, այս նախորդ խնդրում ինչ արեցինք, մենք նայեցինք 3-ից 21 թվերի մեջ, քանի թիվն է, որ մենք իրանց սիրում ենք, ու իրանք 5 են բաժանվում, չէ՞։ Այդ 5-ը ու 10-ն էր։ Հեսա 5-10, տեղ 35 կա, բայց 35-ը մեր միջակայքից դուրս է, տեղ սենց ծրագիր էին գրել, որ հերթով գնում էր ու տպում էր մեր սիրած թվերը։ Հիմա տպելու փոխարեն ուզում ենք ուղղակի իրենց քանակը հասկանանք։ Այսինքն ոչ թե այստեղ 5-10 լինի, այլ մենք վերջում ուղղակի տպենք 2 թիվ։ Դե փոփոխական նշանակենք սիրած թվերից, որոնք որ բաժանում են 5-ի ու լեն այդ փոփոխականը։ Okay, գրենք 5-ի բաժանվողներ, օրինակ։ Ինքը ինչ լինի։ Հավասար է, դե ինձ թվում է կոդը կարելի է copy paste անել կամ բան հենց Կամ էլ ինչ։ Իսկ print-ը չենք անում այստեղ։ Print-ը չպետք է լինի, բայց մենք սրան ինչ պետք է հավասարացնենք, էլի։ Սրան չենք կարող սաղ կոդը հավասարացնենք, էլի, հիմա պետք է ինչ-որ արժեք տանք։ Հավասար է։ Մի վարքյա մտածեմ։ Այս իրականում հեշտ հարց չեմ տալիս, այսինքն ինքը ինչ-որ բարդ հարց չի, բայց առաջի անգամը բավականին բարդ է, էլի, պատկերացնել թե ինչ պետք է անենք։ Հենց որ հանգիստ մտածեք, ինքը հեշտ պրիմիտիվ չի։ Մի հատ count պահենք ու ++ անենք ամեն իտերացիայի։ Ահա, հա, շատ ճիշտ է։ Բայց միջև այդ Գագիկի միտքը առաջ տանենք, այդ դրանով գրենք, նայք ինչ կարանք անենք, կարանք բան անենք, եթե ուզում ենք միտեղ պահենք, թե որոնք են, կարանք սկզբում դատարկ ցուցակ սարքենք, հետո հերթով, որը որ լինի, ավելացնենք մեջը։ Ոնց որ, եթե ուզենք ինչ-որ բան, բոլոր լավ մանդարինները հավաքենք, որոնք որ տրված գնի մեջ են, մի դատարկ ցելոֆան ենք վերցնում, հետո հերթով մանդարինները նայում ենք, որը որ պայմաններին բավարարում է, ավելացնում ենք այդ ցուցակի այդ բանի մեջ, չէ, տոպրակի մեջ։ Հիմա այստեղ կարանք մի հատ դատարկ ցուցակ հայտարարենք ու գանք ամեն անգամ այս թվերի իրականացնելով, չասացի։ Ես իմ մտքից մի հատ ուրիշ բան էի։ Դավայ։ Կարանք այդ 5-ի բաժանվողները գրենք հավասար է թիվ, հենց թիվը, բայց տանենք այդ print-ից հետո։ Ուրիշ print-ի տեղը։ Print-ի տեղը գրենք ինչ։ Այդ 5-ի բաժանվողները հավասար է թիվ։ բաժանվողները հավասար է թիվ։ Այդ 5-ի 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 բաժանվողները հավասար է
նայ, այդ համարյա ճիշտ ես ասում, ուղղակի սենց որ գրենք, ինքը արիցա գրենք ու տպենք, սա ինքը լինելու է ուղղակի վերջին թիվը, որը որ բաժանվել է, որովհետև ամեն անգամ այդ ոնց որ սենց ասած ոչ թե տոպրակի մեջ ավելացնում ենք, այլ ձեռի մեջ դնում ենք, որը որ եղավ, ու երբ որ ամեն անգամ նորը դնում ենք, այն հնի տեղն ենք, այլ պետք է հնի կողքը դնենք։ Ինքեր Հայկ, իսկ ինչի վերցրեց 10-ը, այլ ոչ 35-ը։ Որտեվ 35-ը այս մի պայմանին չի բավարարում։ Այդ բանի մեջից չի։ Ներողություն, 35-ը ուղղակի ինքը չի էլ հասնում 35-ին, էլ ինքը 3-ից 20 թվերի համար է աշխատում։ Հասկացա։ Այստեղ մենք այսքան ուզում ենք այդ 5-ի բաժանված ցուցակին ավելացնենք այդ թիվը, չէ՞, ոչ թե վերագրենք։ Ոնց կարանք ավելացնենք։ Հիշում եք։ Ինչը ավելացնենք։ Այս թիվը ավելացնենք այս բանին, ցուցակին։ Նախ պարզեր չէ, թե ինչի չեն կարող գրենք ուղղակի 5-ի բաժանումները հավասարաթիվ։ Չէ, կասեք մի հատ։ Հա, նայ, այս 5-ի բաժանումները ինքը ցուցակ էր, չէ։ Արի ստեղ ամեն անգամ կապեմ այս 5-ի բաժանվողները։ Ու նայենք, թե իր հետ ինչ է կատարվում։ Ինքը լինելու է դատարկ ցուցակ, ու արի տպեմ նաև թիվը։ Թիվը երբ որ 3 է, այս 5-ի բաժանները դատարկ ցուցակ է, թիվը 4 է դատարկ ցուցակ է, թիվը 5 է դատարկ ցուցակ է, բայց թիվը որ 5 էր, ինքը հետո եկավ ստեղ մտավ, այս if-ի մեջ մտավ։ Ու այս 5-ի բաժանվողները ոչ դատարկ ցուցակից դարձրեց 5։ Էս օքեյ է։ Հետո եկավ 6-ը, 7-ը, 8-ը, 9-ը, 10-ը, սաղի դեպքում նույն ձև մնացինք, հետո եկավ, ճիշտ 10-ը երբ հասավ, 10-ը էլի մտավ այս պայմանի մեջ, չէ։ Բայց 5-ի բաժանվողները, այն ժամանակ 5 էր, մենք հիմա գրեցինք հավասարացրու իրան 10-ի ու ինքը դառավ 10։ Ու տենց գնաց ու միշտ 10 մնաց։ Պատկերացրեցի՞ր։ Իսկ ընդհանուր այս պարզ է ժողովուրդ։ Մենք հիմա պետք է ոչ թե դատարկ ցուցակը դարձնենք ուրիշ թիվ, դատարկ ցուցակին ավելացնենք այդ թիվը։ Այդտեղ պետք է մի ձև ավելացնենք թիվը, էլի։ Եթե չեք հիշում ձևը կգրեմ, բայց եթե փորձեք ասել լավ կլինի։ Append մեթոդով։ Append, այո։ Get append։ Այստեղ այս ընթացքը կկարենք ջնջենք։ Այդ տեսեք սկզբում ոչ մի բան է, հետո 5-ն ավելանում, հետո 10-ն ավելանում։ Ու վերջում, եթե ուզենանք ոչ թե այդ բան տպենք, այլ քանակը տպենք, գրենք, ոնց Գագիկը ասաց, ուղղակի len, չէ։ Len 5-ի բաժանվողներ կլինի։ Ու դրանով կգնանք 2-ը։ Այս մոտեցումը պարզ էր։ Այս կներեք, էլի այս 6-րդ տողում, որ գրել եք 5-ի բաժանվողներ get append թիվ, դրանով ինչ եք արել։ Այս բան կարող է ցուցակների դասը չես նայել, դեռ այդ մասը չես ասել։ Նայել եմ, ուղղակի բոլոր դասերը նայել եմ, համ նախորդ, համ նախանցածը։ Append-ը գիտեմ, ավելացնում է, բայց չհասկացա ընդհանուր միտքը այդ տողի։ Դե նայ, բան, մենք ուզում էինք հաշվենք երկարությունը, չէ, մանդարինը մասը։ Հաշվենք քանակը, չէ, այդ 5-ի բաժանվողների, սիրած թվերի մեջից 5-ի բաժանվողների։ Ու այդ len հրամանը գիտեք, չէ, որ ցուցակի երկարությունն էր ասում ես։ Հիմա միտքը եղավ, որ եկեք բան անենք, որը որ 5-ի բաժանվողն հավաքենք միտեղ, ու հետո ուղղակի իրենց երկարությունը տպենք։ Ոնց որ շարենք մի հատ ցուցակի մեջ, հետո նայենք ինչքան երկար է այդ ցուցակը։
Լավ հասկանալի է։ Իրականում, եթե մեզ քանակն է պետք, այս մոտեցումը այդքան էլ լավը չի, որովհետև մենք մի հատ նոր ցուցակ ենք ստեղծում, այդ ցուցակում բաներ ենք ավելացնում, հետո ցուցակի երկարություն ենք նայում, ինքը ծանրաբեռնում է, էլի ահագին ծրագիրը ու հիշողությունը։ Մենք կարող ենք ուղղակի մեզ հետաքրքիր չէ, հենց ինչ էլեմենտներ են, մենք զուտ իրենց քանակն է, չէ՞ հետաքրքիր։ Եթե Այո։ ճիշտ եմ հիշում, Լուսինեն մի հատ լավ բան ասաց, կարող count գրենք ու օգտագործենք, այսինքն այդ ինչ է նշանակում, կարող ոնց որ երբ որ տենց այդ լավ թվերը որ հաշվենք, որ թե ավելացնենք ցուցակի մեջ, ուղղակի ձեռքը մոտեցած գանք ու հենց որ տեսնում ենք լավ այդ թվերի այդ պայմանին բարող թիվ մի մատ բացենք։ Մի հատ էլ ենք տեսնում, մի մատ էլ բացենք։ Էլի հենց տեսնենք մատ բացենք, տեսնենք քանի մատ ենք բացել։ Պատկերացրեցիք, այսինքն պրոստը հաշվենք։ Մի հատ հաշվիչ դնենք, հենց եղավ բան, մեկով ավելացնենք, եղավ մեկով ավելացնենք։ Կոդի տեսքով կարող ենք sense գրենք, կարող ենք ստե գրենք հենց count, քանակ, էլի հաշիվ։ Հավասարազրով, սկզբում ստատակ զրով են գալիս։ Ու հենց այս պայմանը բավարարվի, այդ count-ը մեկով մեծացնենք, այսինքն մի հատ մատ պարզենք։ Այդ ձև արդյունքում, երբ տպենք count-ը, ինքը կլինի ուղղակի 2-ներ մոտ։ Էս օքեյ էր։ Դա շատ բարի։ Այս բանը դրսում ցիկլի դրսում փոփոխական սարքել, հետո մեկով ավելացնել, այս բանը շատ տեղեր ենք անելու։ Այս ուղղակի առաջի ծանոթություն իր հետ։ Այստեղ այս նույն բանն է գրած։ Մեկ էլ թե ինչ ճկունություն է տալիս այս ցիկլերը համակարգչի հետ մարդու հետ կամ profound-ով խնդիրների հետ համագործակցելուց մենք profound-ով մինչև այս պահը միշտ ստացել ենք ինչ-որ ֆիքսված քանակությամբ մուտքեր, չէ՞։ Տված է 3 մուտք, տված է ինչ-որ այս 2 հատ մուտք ու մինչև մեծ թվեր չեն եղել, էլի։ Ու փոփոխվող թվեր չեն եղել, էլի։ Միշտ իմացել ենք այսքան հատ մուտք է գալիս։ Հիմա այս ցիկլը որ գիտենք, մենք կարող ենք փաստացի ինչքան մուտք ուզում ենք ունենանք, եթե գիտենք թե քանի հատ է։ Օրինակ, ստեղ ենթադրենք բան, ուզում ենք մտնենք մարդկանց բարևենք, Աճիժ մարդկանցից անունները հարցնենք ու գիտենք թե քանի մարդ կա, բայց ամեն անգամ տարբեր քանակ է լինում, էլի։ Միտեղ 5 մարդ է, միտեղ 8 մարդ է, այսինքն չենք կարող գրենք ասենք A1-ը հավասար է input, հետո գրենք print բարև A1, հետո գրենք A2-ը հավասար է input, մինչև A5 գրենք, չենք կարող դնենք, որտեղ մյուս սենյակում էլ կարող է 8 հատ մարդ լինի։ Բայց ինչ կարող ենք անենք, եթե գիտենք թե քանի մարդ կա, կարող ենք գրենք ասենք օրինակ այդ մարդկանց քանակը հավասար է input, որ ամեն անգամ փոփոխվող լինի, ինչ որ բան մեզ տան։ Ուստեղ sense բան ենք, ասենք for e in range num people, այդ range num people-ը ինչի համար ենք sense գրում, մեզ պետք է ընդհանրապես ծրագիրը աշխատացնել ինչ որ num people անգամ, չէ՞, որ եթե 5-ը 5 անգամ աշխատացնել ծրագիրը։ Հիմա պետք է նույնն ասենք ինչ որ փոփոխականի համար, որը որ 5 անգամ պետք է աշխատի, այսինքն 5 երկարությամբ ինչ որ բան է մեզ պետք լինելու, որ հերթով իրենց վերագրվի աշխատի։ Իսկ այն ամենահասարակ բանը, որ 5 երկարություն ունի, այդ ուղղակի 0 1 2 3 4-ն է։ Դենց եթե գրենք, այսպես գրենք ծրագիր, որ սրա համար աշխատի, ինքը 5 անգամ աշխատելու, էլի։ Այս օքեյ է։ Իսկ որ ստանանք այս 0 1 2 3 4-ը, որ ամենաօպտիմալ ձևով ստանանք դա, ուղղակի գրում ենք range ու այդ մարդկանց քանակը։ Ասա որ գրենք, ինքը կաշխատի 3 անգամ։ Ինչ եմ ստեղ անում, input եմ անում մի հատ բան ու տպում եմ։ Եկեք աշխատացնենք, նախ առաջին փթով ասենք թե քանի անգամ աշխատի, թող լինի որ 3 անգամ աշխատի։ Ահա։ Հիմա կգա առաջի բանը մուտքում ընդունեց, տպեց։ Ուրիշ բան մուտքում ընդունեց, տպեց, մի հատ բան մուտքում ընդունեց, տպեց ու պրծավ աշխատելը։
3 հատ մուտք սպասեց մեզանից։ Հիմա եթե 2 հատ լիներ, այստեղ կգրենք առաջին ինչ-որ բանը, երկրորդ բանը, ու всё, ավելի պրծա։ Այս profound-ում շատ է կանելու դեռ։ Բայց պարզ էր։ Մեկ թվով range-ը default-ով 1-ից սկսում է, հա? Range 1-ը, Չօրինակ range 3-ը non people-ը մի թիվ է, չէ՞, մեր range 3-ը 1-ից 3-ն է։ 0-ից 2-ը ավելի շուտ էլի։ Ինքը միշտ սկսում է 0-ից ու գնում է մինչև ստեղ գրած թիվը, բայց ոչ ներառյալ։ Ներառյալ, լավ, բարձ է։ Այստեղ ես նույն բանը գրել էի էլի։ Փաստորեն ուշադիր չէ։ Ու մեկ էլ ասում եմ։ Այդ for-ի մեջ որ մենք գրում ենք i-ը մտնում է տվյալ հատ բանի մեջ, միջակայքի մեջ, թե չէ։ Այսինքն range-ով որ գրում ենք։ Ինքը for-ը սենց ասած պարտադրում է, որ այդ աջ կողմում range լինի, թե այսինքն միջակայք լինի, թե կարանք պրոստը մի թիվ է գրենք։ Հա, հասկացա։ Թիվ պետք է լինի ինչ-որ մի հատ բան, որը էլեմենտներից է բաղկացած։ Թիվ չի կարելի, թիվը մի հատի կա։ Կարա լինի օրինակ text, որտեղ text-ը բաղկացած է նիշերից։ Կարա լինի list, որտեղ list-ը բաղկացած է էլեմենտներից։ Հավաքածու պետք է լինի ինչ-որ, էլի։ Հասկացա, այսինքն օրինակ մեր խնդրի դեպքում մենք ոնց որ չենք կարող պրոստը մեր մուտք եղած թիվը գրեինք, դրա համար ենք range-ով գրում, էլի։ Հա, պետք է ինչ-որ մի հատ հավաքածու լինի, էլի։ Ուղղակի այդ range-ն ամենաօգտակար օպտիմալ հաստ հավաքածուն է։ Okay, merci։ Ու ստեղ ոնց որ այս նույն վերևից ծրագիրն է, ուղղակի մի քիչ ուրիշ փոփոխականներով, չէ՞, 2 ընդունեց, 2 բան մտքում արեց։ Այդտեղ մի հատ նկատառում։ Այս in ոչ միտեղ չի օգտագործվում, չէ՞։ Որտեվ մեզ պետք է ուղղակի ծրագիրը այդքան անգամ աշխատացնել։ Այսա ձևական կառուցվածք է, էլի, որ ինքը զուտ աշխատի n անգամ։ Հիմա երբ որ մեզ հետ կարևոր չի, թե ինչ փոփոխական է այստեղ, ու ինքը օգտագործում է թե չէ, մեզ զուտ պետք է այդքան անգամ անելը։ Մի հատ ընդունված ստանդարտ ձև կա, որ այդպես դեպքերում այս փոփոխականի անունը գրում են տակի գծիկ։ Պրոստը ստանդարտ ընդունված ձև է, էլի։ Այս ձևի լավը այն է, որ սա երբ որ տեսնենք գրված է ուրիշների ծրագրի մեջ, իմանանք միանգամից, որ չի օգտագործվում ինքը։ Ուշադիր չենք լինի արդեն իրան, թե ինքը ինչ է հավասար։ Ուղղակի ստանդարտ է, որը որ արժի պահել, էլի։ Այս թեխի հենց սա կարեք հիշեք ուղղակի նրանով, որ ոնց որ ոչ տառա, ոչ թիվ կարային դնեն, տակը մնացած այն միակ անշարժվանը, որ կարան դնեն, այն տակի գծիկն է, էլի։ Python-ում տակի գծիկը շատ են սիրում։ Այստեղ ինչ-որ հարց կա, ժողովուրդ։ Լավ, եկեք մի հատ էլ խնդրի վրա աշխատենք։ Այստեղ մեր բանն է, մեր սիրած թվեր ցուցակը կա, ուզում ենք տպենք իրանց մեջից զույգ ինդեքս ունեցող թվերը։ Զույգ ինդեքս ոնց որ կոմպի լեզվով հաշված, այսինքն 0-ն, այս երկրորդ ինդեքսը, երրորդ ինդեքսը, չորրորդ ինդեքսը ու 6-րդ ինդեքսը։ Այսինքն զույգ դիրքերում եղածները ուղղակի 0-ից հաշվեց։ Կասեք ոնց կարան գրենք։ Պիտի զույգ ինդեքսով սիրված թվերը տպենք։ Հա։ Գրում Կամ ենք այդ թվեր գրեմ զուտ, որ սիրվածից չխառնվենք, զուտ թվերից ցուցակ։ գրում ենք զույգ թվերը հավասար փոփոխական հեքսարկում, զույգ թվերը հավասար է
Բան Իսկն իրանք պիտի զույգ ինդեքս լինեն քայլերով մենք կարանենք բան չէ չի դառնա Երակյան Ահա, հանգիստ։ Մի վրազին բանալիս։ Իստումա թիվ բաժանելիս երկուսի պիտի ստանանք պիտի բաժանվի երկուսի պիտի անենք բայց թե ոնց պիտի բան ցուցակի թվեր բաժանենք երկուսի Այդ է հարցը, բայց հերթով ամեն մի թիվը գիտենք, չէ՞ ոնց բաժանենք ցուցակի։ Ոնց բաժանենք երկուսի։ Հա։ Ահա։ Այսինքն մեզ պետք է ծրագիր, որ հերթով այս ցուցակից ամեն մի թվի վրայով կանցնի ու ինչ-որ բան կանի, չէ՞։ Հա։ Այսինքն հենց իդեալական ֆորցիկլի դեպքը, չէ՞։ Թե հասկացա ինչ-որ բան։ And for I in range-ը պիտի անենք In range ինչ։ թվեր Չէ, բայց նայ range-ը ինքը թիվեր ընդունում ինչ-որ, ասենք range 5, range 7, 8, իսկ ստեղ թվերը ինքը ցուցակ է։ Կարան գրենք length-ը։ Հա։ Այսինքն մեզ պետք է բան, որ ինքը հերթով է 0, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8 ինդեքսներով անցնի, չէ՞։ Այսինքն ինչ ինդեքսներով, սրա երկարության քանակով ինդեքսներով։ Ուրեմն սա երկարությունն ենք ստանում, ասում ենք, որ այդքան մինչև այդտեղ 0-ից մինչև այդ թիվը բաներով անցնի։ Պատկերացրեցիք։ Okay։ Տեսնում եմ հիմա պիտի բաժանենք երկուսի Ինչը։ բանը ցուցակի մեջի թվերը Ահա, իսկ ինչ եմ գրում, ինչ փոփոխական։ Իվարկյան Դե եթե length-ը գրենք քանակը կբաժանի, այդ չի հաստատ։ Եթե թվերը գրենք էլի չէ, ցուցակն է։ Այս ինձ լավ դուրս գայս արսենց բացառելով գալիս ես լավ մոտեցումը։ Այս թյունենք չխանգարի մեկ էլ։ Բայց մենք մեզ պետք է ինդեքսներով թվերը, չէ՞։ Այս ոչ թե մեզ հետաքրքիր է բուն թիվը զույգ լինի, այլ ինդեքսը զույգ լինի, չէ՞։ Այսինքն ինչ։ In բաժանենք երկուսի, եթե բաժանումը տպենք, չէ։ Ահա։ Ստեղ եկեք in տպենք միջերով, որ թե որ ինդեքսում են գտնում։ Իսկ եթե բաժանումը երկուսի ինչը ենք տպում, ուզում ենք թիվը, չէ՞, տպենք այդ ցուցակից այդ էլեմենտ։ Հա, թվերի in այդ քառակուսի փակագծերի մեջ։ Ահա։ Այս աշխատանքն ինչ ավելի հասկանալի կլինի։ Նայեք, լավ եկեք սենց գրենք։ Իտերացիա, թե որ իտերացիան է։ Ստեղ գրենք բան։ Զույգ ինդեքսում թիվը։ Ահա, սկզբում առաջի իտերացիայի ժամանակ 0 է, ինքը 0-րդ ինդեքսն է։ 0-րդ ինդեքսը զույգ է, գրում ենք զույգ ինդեքսում թիվը, դա ոնց որ 0-ներ, չէ՞, մեր ինդեքսը, պետք է հիմա թվերից այդ 0-րդ էլեմենտը գրենք, ինչը այս անգամ հենց ուղղակի 0-ն է։ Հետո գայս ենք առաջի իտերացիային, ու առաջի 1-ը 2-ի չի բաժանում, ասում ենք առաջ։ Գայս ենք երկրորդ իտերացիային, 2-ը բաժանում է, հիմա պետք է տպենք ստեղից այս երկրորդ էլեմենտը, չէ՞, այսինքն 0, 1, 2։
գրում ենք թվեր 2, ու ինքը տպում է 4։ Ու տենց գնում ենք։ Էս օքեյ էր։ Պատկերացեցիք։ Այո։ Դե բարի։ Այստեղ ասում պատմություն էի գրել։ Ու ոնց որ ստեղ եթե մի հատ վերջում print գրենք, որ վերջացրեցինք, ինքը զուտ ամենավերջում մի հատ էլ դրանից է print անելու, այսինքն if-ի նման։ Այդ for-ից մեջ print-երը կարող հա գնա, հետո դուրս գա ինքը սովորական էլի իր հունով գնալու է, էլի սովոր։ Ոչ մի արտարոց բան չկա ուզում ասում, էլի այս ցիկլերի հետ։ Ահա։ Ու դա ոնց որ for-ը կիրառեցինք ցուցակի վրա, for-ը կիրառեցինք range-ի վրա, մենք եկեք մի հատ string-ի վրա կիրառենք for-ը։ Օրինակ եթե ինչ-որ ցուցատեքստ ունենք ու ուզում ենք հաշվել թե քանի հատ a տառ կա այդ տեքստի մեջ, կարող ենք զուտ բան անենք։ Կարող ենք զուտ ստեղ գանք, ասենք որ բան, այդ մեր s հավասարացան, ասենք count a թե քանի հատ a կա։ Ասենք for in s։ Всё, նույն պատմությունն է։ Ինքը հիմա հերթով է սրա ամեն մի էլեմենտով անցնելու է, ստեղ դա այդ տպենք։ Ինքը կաշխատի ու կտպի մեզ ոնց որ X, Y, K, L, N, Y, հերթով ամեն մի տառով կգնա։ Բայց պետք է լինի ուղղակի մի հատ if ավելացնել, որ եթե in հավասար է i-ի, count an մեծացրում 1-ով, ու սա որ աշխատացնենք, այնքան էս բան print-ը մնաց, այս մեկը կարենք անջատենք comment-ը։ Սենց կգա, վերջում կասի, որ 4 հատ կար։ Ուզում ասեմ, լրիվ նույն կառուցվածքն է, էլի, ամեն ինչ լրիվ նույնն է։ Կարող է հավաքածու է ինչ-որ բաների, էլի, թե կլինի դա string, թե կլինի դա list, թե կլինի range, թե կլինի ինչ-որ ուրիշ բան, որ հետո ենք անցնելու, զրո տարբերություն։ Պատկեր ինչ-որ հարցեր կա ստեղ։ Մի հատ հարց ունեմ։ Օրինակ այդ զանգվածների դեպքում գրում էինք, ու զանգվածը չէին գրում հենց։ Այդ մենակ range-ն էր, բայց տենց որ range-ի դեպքում, եթե range-ը ուղղակի կարենք list-ը չգրեինք։ Նկատի ունեմ, օրինակ ենթադրենք մեր մոտ հիմա բան string չի, այլ ինչ որ, չգիտեմ, list-ա, որի անունը կապ չունի, թիվ էլի թեկուզ։ Մենք կարանք գրենք in թիվ։ Հա, իհարկե։ Okay։ Իսկ նույնիսկ ինչ որ օրինակի վրա արել ենք, թե չենք արել։ Մի հատ նայեմ, եթե չենք արել, հաշվի կառնամ ապագայի համար։ Պետք է որ բայց տենց, հա, for թիվ ինձ իրաց թվեր։ Հա։ Հանգիստ կարանք տենց կառուցվածք ունենանք։ Էլ ինչ որ հարցեր կան, ինչև էս կետը, ժողովուրդ։ Ելեգիցուն կողեց։ Դե լավ, հիմա մի քանի հատ for-ի հետ եկող գործողություն հրամաններ, չգիտեմ ինչ հարմար բառով իրանց ասեմ, statement-ը ոնց հայերենում թարգմանեմ։ Մի խոսքով for-ի հետ գործածվող քանի հատ օգտակար բան կսովորենք հիմա։ Երկու բան։ Առաջինը այն, որ այդ ցիկլը որ պտտվում, ինչ որ պայասենք всё լավ հերիք հայ չենք ուզում աշխատացնենք։ Մյուսն են, որ աշխատացնենք, ինչ որ պայասենք լավ, այս մեկը հետ սա բաց ենք թողում, գնում ենք առաջ։ Այդ երկու հրամանն ենք սովորելու։ Նախ առաջինը break-ը։ Ստեղ մի հատ կիսալուրջ օրինակի վրա եկեք սա սովորենք։ Կներեք, ստեղ մի քիչ շատ բան եմ գրել։ Հա։ Պատկերացնենք ունենք այդպես բան, ցուցակ ինչ-որ պարագաների, գրիչ, պանիչ, հարթուկ եւ այլն։ Ոնց որ ման են գալիս հաստատ հայ, բոլորս էլ գործած կլինենք ինչ-որ պահի։ Ու մեր մոտեցումը սա է, չէ՞ լինելու դարակը բացում ենք, նայում ենք առաջի էլեմենտը, եթե հաստատ հայ չի, դնում անցնում ենք, հետո մյուսն ենք վերցնում։ Մյուսն ենք վերցնում, նայում ենք, եթե դա չի, էլի անցնում ենք, մյուսն ենք վերցնում։
Հենց որ գտանք թայը, էլ չենք շարունակում, չէ՞ մնացածը նայում։ Ասենք, всё, գտել ենք հերիքը։ Անցնում ենք առաջ, ցիկլը վերջացավ։ Հիմա չկա ինչ-որ պայքից հետո, այլ ինչ-որ բան նայել։ Հիմա եթե կոդի տեսանկյունից գնանք, մեր բանը sense կլինի, sense տեսք ունենա։ Իրեր բանն է, ցուցակն է, ասում ենք for i-ին իրեր, այստեղ տպում ենք, որ դարակի մեջ դրված էր ու ինչ-որ մի հատ էլեմենտ, ու եթե այդ էլեմենտը հավասար է նասկութայի, տպենք, որ ուռա գտանք։ Վերջում ենք տպում ենք, որ շարունակում ենք ման գալ։ Դրա կոդը sense կլինի։ Բանի մեջ գրված էր գրիչ, շարունակում ենք ման գալ, գրված էր պանիր, շարունակում ենք ման գալ եւ այլն։ Գրած էր նասկութայ, այստեղ էս ուռա գտան աշխատեց ու հետո տպվեց էլի շարունակում ենք ման գալ ու սորակայի նման էլի շարունակեցինք մնացած 3-ը ման գալ։ Հիմա որպեսզի ասենք էլ պետք չի էս 3-ի համար մի աշխատի, օգտագործում ենք այստեղ break կոչվող հրամանը, ջարդել ոնց որ։ Ցիկլը ջարդում դուրս են գալիս ցիկլի մեջից sense ասած։ Այս break-ը որ կա, հիմա ծրագիրը տեսեք ոնց է աշխատելու։ Ահա։ Այս ուռա գտան տպում է, հաջորդ տողի break-ը տեսնում է ու վերջ։ Ցիկլը դու կրծա։ Պատկերացրեցիք։ Այդ կոդը կարաք մի հատ print տաք։ Թե հենց արդեն Որը։ print այդ կոդը, որ break ավելացրեց, հենց էդ էր։ Դա այսա գրած ուզում ես գրեմ print break, հա։ Չէ, ուզում եմ ասեմ այս ներքևում, որ output-ը հենց break-ից հետո եք output-ը այն բան print տվել։ Դա Break, այսա հա։ Մինչև break գրելն է, թե break գրելուց հետո։ հա, լավ հասկացա հարցը։ Սա break գրելուց հետո է, այս sense։ Իսկ break գրելուց առաջ այս sense-ը։ Break-ի շնորհիվ այսքանը կորավ էլի։ Հասկանալի։ Կարծես ժողովուրդ։ Դե լավ, բարի, սրանք մի քիչ սխալ դիրքում են բաներ գրել։ Հաջորդ բանն էլ դա continue-ն է, որ ինչ-որ բան բաց ենք թողնում։ Այդտեղ ոնց որ կարաք պատկերացնեք, որ բան ուզում ենք շոյերը գցենք լվանալու, դարակից հանում ենք հերթով, ու ամեն մեկը նայում ենք, եթե բան, ամեն մեկը ուզում ենք գցենք բան, առանձին մի հատ տեղ դնենք, որ լվանանք, ու եթե ինչ-որ բան տեսնենք, որ ինքը բան է, այսինքն մեր գործողությունը սա է, վերցրեցինք, նայեցինք, դրեցինք բանի։ Դրեցինք լվանալու։ Հիմա կարող ենք sense քայլ արեցնենք, վերցրեցինք, նայեցինք, եթե լվացված է, իրան բաց ենք թողում, էլ են հաջորդ գործողությունը, որ իրան դնում ենք լվանալու համար, բաց ենք թողում, չենք աշխատացնում։ Անցնում ենք միանգամից հաջորդ իջն ենք վերցնում։ Դա էլ continue-ն է, ու եկեք դրա օրինակ նայենք։ Sense խնդիր օրինակ, ցուցակ ունենք բաների, թվերի, ու մեզ ասել են հաշվեք իր արմատը։ Հիմա sense ինչ-որ բան ենք օրինակ գրել։ Սկզբում ասում եմ տպում եմ, փորձեմ հաշվել ի արմատը, հետո կտպի բան, չէ՞։ Բան, արմատն է ու ինչ-որ բան i-ի 0.5 աստիճան։ Այստեղ մի հատ ներքևը print եմ գրել, որ զուտ նոր տող տպի ավելի ինտերնելի դառնա։ Ինքը sense տեսք ունենա, որ եկավ, աշխատեց 1-ի համար, 4-ի համար, 509-ի համար, -3-ի դեպքում արդեն պետքա չաշխատեր։ Քանի որ կոմպլեքս թվերով լուծում ունի սա, զուտ մաթեմոտ, error չգցեց, բայց իրականությունում մենք ուզենք, որ ինքը սրան բաց թողեր զուտ։ Հիմա, որպեսզի բաց թողի ինքը, կարող ենք անենք հետևյալը։ Պայման ավելացնենք, ասենք, որ բան։ Եթե in փոքր է 0-ից, ինքը մի հատ ինչ-որ բան print անի, եթե sense լինի, արդեն sense տեսք ունենա, in հենց եղավ -3, ինքը տպում է այդ մեր տեքստը, հետո բայց էլի շարունակում է աշխատելով, տպում է արմատնա այսա,
Իսկ որ ավելացնենք այդ հրամանը, այնտեղ ոնց break ավելացնենք, այստեղ ավելացնում ենք continue կոչվող հրամանը, continue այսինքն շարունակի։ Դրան հասել ես, okay, գնա առաջ շարունակի, արա մյուս թվի համար։ Էլ այս ներքևը մի նայ։ Ներքևը ինչ գրած է, անտեսի։ Դրա դեպքում արդեն կոդը սենց է դառնում։ Այս -3-ի դեպքում տեսանք, որ ինքը print արեց այս մեր մեջը գրվածը, հետո որ եկավ continue-ին, գնաց առաջ 49-ի համար։ Էլ այս արմատը չհաշվեց, չտպեց իրեն։ Պատկերացեցիք սա։ Այս break ու continue-ն իրանք ահագին հարմար բաներ են ու ահագին մեծ ճկունություն են տալիս։ Ու նաև իրանք կարան միաժամանակ հանդես գան։ Այստեղ օրինակ պատկերացնենք այս նույն խնդիրը ուղղակի բանով։ Ինչ որ ավելացվածապայման, որ այդ մարդը, որ արմատա հաշվում, 13 թիվը չի սիրում։ Ու հիմա սենց է, եթե բացականը թիվը իրան բաց է թողնում, եթե թիվը 13-ի է ասա, ասում վсё, էլ вообще չեմ աշխատի, բրց, հերիք եղավ։ Այսինքն մի հատ ինչ որ արհեստականոտ օրինակ կոդը սենց կլինի, որ for num in yes-ինչ, էլի սովորականի նման փորձենք հաշվել num-ի արմատը, եթե թիվը փոքր է 0-ից, գրում ենք, որ չենք կարող բացականի արմատը շարունակել ու continue ենք անում, եթե թիվը հավասար է 13-ի, ինչ որ բան ենք տպում ու break ենք լինում, ու հետո ներքևում բան ենք անում, տպում ենք, գրեթե մոռացա ջնջում, տպում ենք ուղղակի արմատը այդ թվի։ Մի հատ continue ունենք, մի հատ break ունենք։ Ինքը կունենա սենց մի հատ տեղ։ Փորձենք հաշվել -1-ի արմատը, չենք կարա բաց ենք թողնում։ 9-ի արմատը հաշվեցինք, 4-ը հաշվեցինք, -2-ին եկանք, բաց թողեցինք։ 13-ին եկանք, տպեցինք, որ վայ, չի կարելի ու break եղանք, էլ հետո 16-36-ի համար չաշխատեցինք։ Այս օրինակը օքեյ էր, կարող է արագ ասեցի։ Չէ, հասկանալի էր։ Դե լավ, դե գնանք առաջ այդ դեպքում մի հատիկել բան for-երի հետ, այժմ ոչ, հա, for-երի հետ ուղղակի։ Մի հատ էլ ինչ որ մենք if else գիտենք, չէ՞։ Մի հատ էլ բան կա, որը որ for else-ա կոչվում, ինքը ոնց որ else լինի for-ի համար, ցիկլի համար else։ Մի քիչ տարօրինակ է իհարկե հնչում, բայց հեսա կհասկանանք իր այրությունը ինչն է, ինքը իրականում բավականին հարմար բան է։ Եկեք փորձենք այս մեր համեմատաբար քիչ առաջ նայած կոդում նասկութայը որ ման էինք գալիս։ Փորձենք մի հատ բան ավելացնել, որ եթե հանկարծ չգտնի ինքը նասկութայը, տենց որ տխուր բան գրի չգթա ուղղակի։ Այս մեր կոդն էր, չէ՞։ Որ հենց գտնում էր, տպում էր, որ ուռա գթա ու այսքանով վերջանում էր, չէ՞։ Իսկ մա պատկերացրեք նասկութայը չկա։ Ինքը այս ուղղակի կաշխատի, ոչ մի պահի չի մտնի այս if-ի մեջ, break չի լինի, անվերջ կգնա կաշխատի։ Հիմա ինչ կարանք անենք, ինչ ոնց փոփոխենք այս կոդը, որ նաև ինքը մեզ վերջում տպի ասի, եթե չգտնվեց, գրի չգտա։ Հարցը պարզ էր։ Կարանք մի հատ փոփոխական կոդից սարքենք, իրան տանք օրինակ false, հետո այդ if-ի մեջ գրենք այդ փոփոխականի անունը ասել true։ Վերջում պայման դնենք for-ից հետո։ Եթե true է, ուրեմն կա, եթե false-ա չկա։ Ահա, շատ ճիշտ է։ Ուղղակի մինչև այդ նախնական տարբերակ կարա լինի, կարա մտքով անցնի, ստեղ գրենք else print չգտա, չէ։ Առաջի տարբերակը երևի դա կլինի, չէ։ Ուղղակի սենց եթե գրենք, նայեք արդյունքը ինչ անի, ինքը ամեն մեկից հետո գրում է չգտա։ Հենց չի աշխատում, գրում է չգտա։ Բայց ճիշտ կլինի ինքը ամեն ինչ ստուգի, նոր եզրակացության գա, չէ։ Ընթացքում չի կարա եզրակացության գա։ Հիմա որպեսզի մենք ամենավերջում պարզենք հիմա գտել ենք, թե չենք գտել։
Լևոնի առաջարկով կարանք այսպես մի հատ բան անենք։ Ինչը ճիշտ առաջարկ է, էլի։ Կարանք մի հատ փոփոխական սարքենք, անունը գրենք գտան հավասարը false, ու եթե այս նասկութայը գտնում ենք, այս break լինելուց առաջ մի հատ այս գտան դարձնենք true։ Ահա, մինչև այս փուլը ոչ մի print չի եղել։ Ու վերջում կարող ենք ասենք if գտա print գտա կամ else print չգտա։ Կամ եթե հետարքիր չէր գտնելու դեպքը կարող ենք զուտ ասենք if not գտա։ Սա վարատ աշխատացնենք, ինքը վերջում մի հատ ասում է տպեց գտա։ Սենց եթե գրենք, կգա վերջում կգտնի, կգրի, չգտա։ Այս պարզ էր։ Մի հատ բան հարցնեմ էլի։ Բայց այս else if-ին չի վերաբերվում։ Այս else-ը։ Հա, այս else-ը if-ին է վերաբերվում, այս լդար բանն է, այն մեր հին իմացածով ամեն ինչով գնում ենք։ Հա, օքեյ, լավ։ Չէ, ուղղակի հասկանում։ Հա, հեսա մի հատ փոքր բան ջնջում ենք ու գալիս ենք նրան ինչ դու մտածեցիր ինձ թվում է։ Հիմա նայեք, ստեղ ժողովուրդ, այս for else-ը ինչ է ընդհանրապես։ Հիմա ըստ էության, եթե գտած լինենք, այս ծրագիրը break եղած կլինի, չէ՞։ For else-ը մեզ տալիս է հնարավորություն գրելու ծրագիր, որը որ կաշխատի այն դեպքում, եթե այս ծրագիրը աշխատել է առանց break-ի։ Իսկ եթե break չի եղել, կաշխատի այդ ինչ-որ մի հատ բան։ Սենց ասած, եթե կոպիտ ասած, եթե break լինել է, այդ նշանակում է հաջողություն գրանցեցինք, ստեղ գրում ենք ինչ-որ ծրագիր, որը կաշխատի, ու հետո ասում ենք, եթե հաջող չի եղել, else, եթե չի ստացվել այս ծրագրով հասնել break-ի, աշխատի մի հատ ուրիշ բան։ Ու այդ որ ստուգի տես break եղել է թե չէ, դրա համար մենք կարող ուղղակի ստեղ գրենք for-ի տակ, գրենք else զուտ։ Հենց for-ի տակ, ինքը այդ if-ի հետ կապ չունի։ Եկեք մի հատ սա աշխատացնենք։ Աշխատեց, վերջում գրեց, չգտա։ Այս ու նախորդ կոդերը իրար համարժեք են աշխատում։ Ու ստեղ ուշադրություն մի հատ, ու ստեղ եկեք նասկութայ ավելացնենք, հա, պետք է բան անեմ։ Ստեղ այս նասկութայ եթե ավելացնենք, կտեսնենք այս դեպքում էլ ուղղակի else-ը չաշխատել, որտեղ ստեղ break էր աշխատել։ Ու որ այդպես ոչ մի խառնող բան չլինի, հենց boon if-ի հետ կապ չլինի, տեսեք, ստեղ եթե ջնջեմ այս break-ը, ինքը էլի անվերջ կաշխատի, վերջում կգրի չգտա, չնայած որ if-ի մեջ մտել է։ Այսինքն if-ը չի կարևոր, break-ն է կարևոր։ Որտեղ այս else-ը ուղղակի ստուգում է break կատարվել է, թե break չի կատարվել։ Ինքը սենց ասած մինչև վերջ աշխատել է, թե մինչև վերջ չի աշխատել, կեսից վերջացել է։ Ու նաև ոնց որ կարող հանգիստ նույնիսկ if չլինի, էլի, որ else-ը տեսնում ենք, մտածում ենք դերով են if-էլ պետք է լինի, բայց եթե սենց ինչ-որ ծրագիր լինի, ուղղակի միանգամից եթե break անի, իր համար else-ն էլ կաշխատի։ Ներողություն, եթե ընդհանրապես break չաներ, պետք է այդ դեպքում լիներ։ Այս ծրագիրը, որ break չի լինում իր մեջ, վերջում ուղղակի չգտա էր գրվել, էլի։ Այսինքն else-ը ինքը if-ի հետ ուղիղ կապ չունի, ինքը ավելի շատ ոնց որ ասենք if այդ for-ը ոնց որ լինի if ծրագիրը աշխատել է նորմալ, else ու այնտեղ այդ մյուսն էլի։ Պատկերացեցիք։ Ինքը մի քիչ խառնող բան է, ու ինքը մի քիչ Python-ի սպეციფիկ է, չգիտեմ, իմանալով թե JavaScript, C++ այդ լեզուները չունեն սա, եթե ինչ-որ մեկը ստուգի, ինձ խաբար արեք, հետարքիր է իմանալ։ JavaScript-ը չունի։ JavaScript-ը չունի, C# ոնց որ չունի նաև, C++-ն չեմ ունեն։ Մի խոսքով, ինքը տես նորոտ բան է, էլի, Python-ից բանն է, ու շատ լավն է, էլի։
Առաջի հայացքից տենց էլի շփոթեցնող է, առնվազն ինձ շփոթեցրել է, էլի, որ այսինքն for while իրար հետ, բայց ինքը թույլ է տալիս շատ ավելի էլեգանտ դարձնել ծրագիրը, էլի։ Այս for else-ից ինչ-որ հարց կա՞։ Դե լավ, այստեղ այս կոդի մեջ ես մի քանի տեղ օրինակներ էի դրել, օրինակ թիվը պարզա թե չէ դրա օրինակն էի դրել։ Ես ես չեմ ջնջի, ինձ թվում է սրանք կոմենտներ, ոնց որ ձեզ կոդ ուղարկելուց առաջ սրանք չեմ ջնջի, բայց հիմա այդ չենք նայի։ Գնանք առաջ, հետո էլի օրինակներ լինելու է, էլի, այս for else-ով։ Մենք էլ արդեն միշտ կոդ որ գրենք, եթե կարողանանք for else-ով գրենք, միանգամից for else-ով ենք գրելու, էլի։ Բայց եկեք մի հատիկ էլ բան մենք միասին գրենք։ Ստեղ որտեղ է ինչ է, որ գրենք։ Հա, հեսա պահանջը։ Գրենք, որ տպավորվի, էլի։ Չմակրոտեցի ես ծրագիրս։ Ահա, սենց մի հատ խնդիր ունենք թվերի ցուցակ։ 1, 2, 4, 1, 2, 5, 3, 4, մի խոսքով, ինչ-որ թվեր են, պահանջը հետևյալն է։ Եթե բանա, եթե բոլոր թվերը կենտ են, գրենք, որ բոլոր թվերը կենտ են։ Եթե մեջները կա զույգ թիվ, գրենք մեջը կա զույգ թիվ։ Այդ է պահանջը։ Դե, մտածեք մի քիչ ու գրենք։ Վայ։ Ես չասեմ, չէ։ Չէ, հələ դու դրմի ասա։ Եկեք փոքր քայլերով, նախ ինչ պետք է անենք։ Դա չի ամբողջական լուծում, զուտ սկզբի համար ինչ են գնում։ For-ով Ենք հայտարարում։ տպվում ենք այդ թվերի զանգվածով անցնենք։ For-ի in թվեր։ Եթե թվերի in բաժանվում է 2-ի, տպենք, որ մեջը զույգ թիվ կա ու break։ Ահա, մի հատ եթե գտել ենք, արդեն իմաստ չկա մնացած նայենք, չէ, պարզենք, որ զույգ թիվ կա։ Ահա, ճիշտ է։ Ու եթե break չի պատել, else բոլորը կենտ են։ Ահա, ուստեղ else բոլորը կենտ են, չէ։ Ահա, աշխատացնենք։ Եկեք բան այսինքն անենք, թող լինի 1, 1, 3, 4, 2, սենց մի քիչ ավելի երկար։ Տեսեք արդյունքը ինքը։ 3 անգամ տպեց, որ բոլորը կենտ են, հետո նոր տպեց, որ զույգ թիվ կա։ Ամեն մի կենտ թվի համար գալիս էր այս else-ի մեջ էր մտնում ու գրում էր, որ բոլորը կենտ են։ Բայց մեզ պետք է, որ ինքը ամեն ինչի մեջով անցնի, հետո նոր եթե ոչ մեկ կենտ չէր, այդ դեպքում տպի, որ բան, էլի։ Բոլորը կենտ են։ Դե դու ինադո պարաբել ես դրել է, հալ ճիշտ թաբ ես արել։ Այո։ Հա, ստեղ իրական այս else-ի դիրքն է հարցն, էլի։ For-ին պետք է, էլի, for-ի հավասար։ Ահա, շատ ճիշտ է, ապրեք։ Այսինքն որ լինի արդեն ինքը արդեն նորմալ կաշխատի, որտեղ այս else-ը վերաբերվելու է այս for-ին, այսինքն եթե for-ը break չի լինում, այդ դեպքում աշխատի։ Այնց ուղղակի գրված էր, եթե if-ը տեղի չի ունենում, սա թող աշխատի։ Ինքը կոպիտ ասած ոնց որ բան լինի, էլի։ Ոնց որ գրենք if այս թվեր 0-ն բաժանած 2-ին հավասար է 0, կամ թվեր 1-ը բաժանած 2-ի հավասար է 0, կամ թվեր 2-ը թվեր 3-ը, բոլորը եթե հավասար են 0,
տիպի որ զույգ թիվ կա, else տպի որ բան, բոլորը կենտ են։ Հենց եթե if-ում պետք է լիքը բան սենց օրով գրեինք, իրա պահվածքը ոնց որ if-ային ցիկլ լինի, հենց կոպիտ ասած, մի քիչ вообще խառնող է երևի այդ արտահայտությունը, բայց էությունը սա է, էլի այս խնդրի դեպքում թե ինչ է կատարվում։ Հերթով բոլորը նայում են, եթե ինչ-որ մեկը ճիշտ է, տպում է զույգ թիվ կա, break է լինում, եթե ոչ մեկ ճիշտ չի, else է անում։ Քանի որ սենց չենք կարող անվերջ օրերով գրենք, գալիս ենք այս գրելաձևի կառուցվածքին։ Ստեղից ինչ-որ հարց կա, ժողովուրդ։ Դե լավ, գրանք առաջ այդ դեպքում, անցնենք ցիկլի մի հատ ուրիշ տեսակ, այս ցիկլը for ցիկլն էր, ինչ ենք անում, ունենք մի հատ ինչ-որ հավաքածու, այդ հավաքածուի վրա հերթով անցնում ենք, մենք ֆիքսած գիտենք, որ այս բազմության հետ գործ ունենք, ու հերթով իր էլեմենտների հետ աշխատում ենք, հիմա կա մի հատ ուրիշ ընտանիք ցիկլների, իրանք կոչվում են while ցիկլեր, while-ը այդ հայերենով մինչդեռն է, իրենց էությունը հետևյալն է, որ օրինակ եթե ձեզ ասեն, հետո ես օրինակ մտածեմ, ասենք ուզում եք սովորեք, թե ոնց կոդ եք գրում, պրոֆանում տնային եք գրում, դուք սենց եք չէ անում, գրում եք, աշխատացնում եք նորից, սխալալնում, մի հատ եք գրում, փորձում սխալնում, մի հատ եք գրում, փորձում սխալնում, ասա ցիկլ եք չէ պատտվում, հա փորձում եք, ինչքան եք փորձում, մինչև որ չստացվի, չէ, ոչ թե փորձում եք 4 անգամ, կամ փորձում եք մինչև որ մի հատ ինչ-որ բան, խնձորա դրած կողքներդ, խնձորը ուտում եք, մինչև նեշի 4 խնձորա, ամեն խնձորի համար ինչ-որ օրինակ բերեցին, էլի օրինակը եղա, ես մոռացեք, ես բան չկա չէ, որ ֆիքսված 10 անգամ փորձեք օրինակ, էլի, կա անում եք մինչև որ ինչ-որ բան տեղի ունենա, հիմա այդ անել մինչև որը, այդ while ցիկլերն է, երբ որ մենք պայմանից դրդված ենք հասկանում, թե ինչքան ժամանակ աշխատենք, շատ դեպքերում կարանք չիմանանք էլի, թե ինչ բազմություն կա ֆիքսված կամ ինչի համար պետք է աշխատենք, օրինակ մարդուց ուզում ենք մուտք վերցնենք ու աշխատացնենք ծրագիրը, մինչև որ այդ մարդը չգրի, ասենք exit չսխմի, x-իկ չգրի, որ բան փակի ծրագիրը, չենք կարող, չէ, ասենք for in 1000 աշխատի տենց, եթե տվեց բան մուտքում ինքը այդ x-ից դուրս արի, դեռ կարող 1000 չի կարող 1500 գրում, բայց ինչ պետք է գրենք for in կվադրիլիոն, որ իմանանք երկար կաշխատի, բա որ դրանից երկար է։ Չէ, մեզ պետք է ուղղակի աշխատել մինչև որ ինքը չսխմի x-իկ։ Այդ ընտանիքը արդեն while ցիկլերն են։ Իրանց մոտ գրելաձևը հետևյալն է։ Գրում ենք while ինչ-որ պայման վերջակետ ենք դնում, էլի իջնում ենք ներքետով ու գրում ենք, թե ինչ պետք է անի։ Իսկ ընդհանուր կառուցվածքով ոնց որ ամենապարզ դեպքը, որը որ նաև մեր առաջին անվերջ ցիկլն է, եթե ուղղակի գրենք այստեղ while true, print բանիր, ինքը այնքան ժամանակ է աշխատելու, մինչև այստեղ գրված է true։ Այստեղ միշտ է գրված true, գրած է okay while true։ Սա եթե աշխատացնենք, ինքը ասենց անվերջ աշխատելու է։ Ես սրան փակեմ, քանի կոմպը չի տրակել։ Պատկերացրեցիք մոտեցումը, մոտավորապես թե ինչ է։ Հələ տենց abstract հոտ էլի։ Դե լավ, բարի։ Եկեք մի հատ սենց խնդրի վրա աշխատենք, դե։ Ու մեկ էլ ոնց որ մի հատ սենց պա, ոնց որ while ու for, որը անել։ Մեծամասամբ ինչ կարանք անենք for-ով, կարանք նաև կազմակերպենք անել while-ով, հեսա մի հատ օրինակ կնայենք տենց։
Այդ դեպքում ոնց որ հարց է գալիս, բա ինչի համար ընդհանրապես for-ը, եթե ամեն ինչ while-ով կարանք անենք, for-ը հաճախ շատ ավելի հարմար է, երբ որ մենք հստակ գիտենք մեր բազմությունը, ու for-ը ապահով է։ For-ով գիտենք, որ այսքան բազմության համար ենք ասել, բազմությունը պրծնի, վсё, էլ չի աշխատելու։ Իսկ while-ով անք կա, որ ինչ-որ մի բան ինչ ենք արել, ենք անվերջ աշխատի։ Նաև երբեմն ավելի հարմար է ուղղակի ասել, այսքանի համար աշխատի, ոչ թե պայման սահմանել, թե որ դեպքում ինքը ավարտի իր աշխատանքը։ Բայց մի հատ օրինակ, որ կարանք for-ի խնդիրը ինքը մեծամասամբ, բայց կարանք while-ով լուծենք, օրինակ բան։ Ուզում ենք 1-ից 4 թվերի գումարը տպենք, այդ կարենք բան, եթե մոռանանք տենց բանման այդ ամեն ինչ, կարենք սենց ասենք, չէ՞։ Ասենք for-ի in range 1-ից 4, այսինքն 1-ից 5, որ 1-ից 4 գնա։ Այստեղ մի հատ փոփոխական ունենենք, անունը գումարը հավասար է 0, ու ասենք, եթե բան, ու ասենք այստեղ գումարը մեծացրու i-ով, չէ՞ ուղղակի։ Այս մի հատ բան կարանք ունենանք, ինքը նորմալ կաշխատեր, ոնց կարանք սա վերարտադրենք, սենց մի հատ հարց, while-ով, կարանք անենք հետևյալ բանը, ասենք միշտեր մի հատ ափոփոխական սարք, այստեղ բանը չէ, in հերթով 1, 2, 3, 4, 5-ը չէ, մի հատ փոփոխական սարքենք, եկեք հենց անունը i գրենք, լավ, in հավասար է 1, ու գումարը հավասար է 0, ու ասենք, քանի դեռ in փոքր է 4-ից, փոքր հավասար է 4-ից, գումարը մեծացրու i-ով, այս նույն տողն է, հետո այդ in մեծացրու 1-ով, այդ ձև ինքը կստացվի սկզբում գումարը մեծացրեց 1-ով, հետո այդ 1-ը մեծացրեց դարձեց 2-ից, հաջորդ քայլում գումարը մեծացրեց 2-ով, հետո այդ 2-ը 3 դարձեց, գումարը մեծացրեց 3-ով, նույն բանն է, իսկ ինչ for-ն է անում, մենք հիմա for-ի պահվածքը վերարտադրեցինք ուղղակի, մի վարքեն, հա, ստեղ print i եմ գրել, պետք է գրեի print գումար, ծախս նույն ձև տպեց, ստեղ էլ ոստոստ, հա, այա գրած պետք է i լինի, չթարմացրեցի, ստեղ գումարը մեծացնում ենք 1-ով, հետո in դարձնում 2, գումարը մեծացնում ենք 2-ով, in դարձնում 3, գումարը մեծացնում ենք 3-ով, in դարձնում 4, գումարը մեծացնում ենք 4-ով, հետո in դարձնում ենք 5, ու նայեք, in մեծացրեցինք 5-ով, ինչ է տեղի ունենում, ստեղ while in փոքր հավասար է 4-ը, չէ՞ գրած, 5-ը փոքր հավասար է 4-ը, դա false է, վсё, պրծավ, սա աշխատում էր, քանի դեռ ստեղ ճշմարիտ պայման է գնաց, պատկերացեցիք, ստեղ ինչ-որ հարց կա ժողովուրդ, իսկ ընդհանուր while-ից ինչ-որ հարց, լավ, եկեք մի հատ վարժություն գրենք միասին, ամրապնդենք այս while-ից գիտելիքները, ու գնանք առաջ, մեկ էլ բան, միջև այդ մի հատ սենց նշում, որ այս break ու continue-ն որ կար, իրանց կարանք լրիվ հանգի, լավ եկեք խնդիրը վերջում կգրենք, մի վարքյան մտածեմ, ոնց ավելի լավ է, լավ եկեք ուղղակի ներկայացնեմ խնդիրը, հետո գործնակային ավելի հետաքրքիր կլինի բան կանենք, այս մեր while-երի հետ մենք կարանք հանգիստ ունենանք break ու continue նույն ձև ոնց ունենք for-ի հետ, ինչպես նաև կարանք ունենանք while else, ամեն ինչ նույնն է, սենց մի հատ խնդիր, մի հատ թիվ ենք մտապահել, օրինակ 8-ը, ու մարդուն խնդրում ենք, որ ինքը գուշակի մեր թիվը, փորձի գուշակի, այսինքն ինչ ոնց կարանք դա անենք, կարանք ասենք, որ ինքը անվերջ փորձի գուշակել, ասենք while true, որ ինքը անվերջ աշխատի ուղղակի, ու ստեղ ծրագրի մեջ գրենք, ասենք, գուշակությունը հավասար է int input,
Այստեղ մոտ գործեք ձեր գուշակությունը, ու եթե թիվը հավասարվի գուշակությունը, ասենք break։ Else գրենք, որ չէ, սխալ է գուշակությունը։ Կարանք sense բան ունենք, էլի, այստեղ 4 գրեց, չէ, սխալ է, 5, 6, անվարջ աշխատի։ Այս օրինակ բանա, որ for-ով չենք կարող։ Այստեղ հենց 8 գրի օրինակ, break եղավ։ Պատկերացեցիք։ Նաև այս նույն պահվածքին կարենք հասնենք, եթե sense գրենք, էլի, այստեղ while true որ գրեցինք, այդ անվերջ cycle ոնց որ լիներ։ Այս դեպքում պարտադիր պետք է ինչ-որ break ունենանք, թե չէ միշտ աշխատելու էր, էլի։ Կարանք նաև sense անենք, օրինակ գրենք չենք գտել փոփոխական սարքենք, ինքը հավասար լինի false-ի։ Ներողություն, չենք գտելը true, հələ չենք գտել։ Ուստի գրենք while չենք գտել, ներեք իմ ժողովրդի համար, ասենք քանի դեռ չենք գտել, ինքը աշխատացնի sense, հենց թիվը հավասարի գուշակությունը, այս չենք գտելը դարձնենք true, չենք գտելը դարձնենք false։ Սա, որ աշխատացնենք, իր էությունը տակից նույնն է մնում, էլի։ Հենց որ գտանք, այս չենք գտելը դառնում է true, ու քան հենց տեղ դինում է false պայման, ինքը էլ չի աշխատում։ Ավարտվեց։ Այստեղից ինչ-որ հարց կա, ժողովուրդ։ Պարզեր։ Ինձև կարանք while continue ունենանք, քանի որ կառուցվածքային լրիվ նույնն է, մի հատ այստեղ մի հատ փոճուր մեմ էի դրել։ Ասում եմ, ես գրել եմ մի հատ while true loop, ասում եմ մեջը break կա, չէ։ Ասենց մտնում է սրա մեջ, ասենց անվարջ իջնելով գնում է, էլի break չկա, ասենց հերթով իջնելով գնում է։ Իսկ while continue-ն էլի քանի որ կառուցվածքը նույնն է, պրոստը արագ մի հատ օրինակ, ուզում ենք գրենք 1-ից մինչև վերջ թվերի, ուզում ենք տպենք 1-ից մինչև 5 թվերը, ուղղակի 3-ը ուզում ենք բաց տալ։ Իսկ այդ պրիմիտիվ օրինակ եմ մոգոնել, անկապ օրինակ է, բայց իր նպատակին ծառայում է լրիվ։ Ասենց մի հատ բան կլինի, չէ՞ ինչ որ։ Զուտ եթե ուզում ենք տպենք այդ թվերը, կարենք ասենք in հավասարազրո while in փոքրը 6-ից in գումարի in մեծացրու 1-ով print արա in կգա կտպի 1 2 3 4 5 6, եթե ուզում ենք բաց թողենք in հավասարը 3 դեպքը, կարծենք եթե in հավասարը 3 continue։ Ասենց կդառնա 1 2 4 5 6։ Continue-ն եկավ ստեղ, այս ներքևի տողը անտեսեց։ Բարձացավ հետ վերև, շարունակեց առաջ գնաց։ Ստե ինչ-որ հարց կա։ Okay։ Մեկ էլ while else-ից խոսանք, ինքը նույն բանն է, ինչ for-ի դեպքում, այսինքն գրում ենք մի հատ else-ը դա այնա ինչ պետք է աշխատի, եթե բան ա եղել։ Break տեղի չի ունեցել while-ի մեջ, ցիկլի մեջ։ Եթե տենց սահմանենք, ուրեմն լրիվ նույն բանն է, այստեղ ուղղակի for-ը դառնում է while։ Այստեղ sense մի հատ օրինակ է, մի հատ փոփոխական ունենք, որ բան, մի հատ կներեք հիշում, ստեղ ինչ էի գրել, օրինակներ, լրիվ չվերանայեցի էլի, ես նախապատրաստածս։ Մի հատ վատ մի քիչ այդքան է հարմար օրինակ չէի սարքել։ Մի վարկյան, մի հատ կամ, օրինակ մտածեմ վատի վրա while օգտագործելու ավելի հետաքրքիր։ Եկեք sense մի հատ ծրագիր փորձենք գրել։ Այս օրինակը լավ չէր։ Մարդը մուտքում
for-ի դեպքում ինչ ենք գրել։ Գրել ենք, որ եթե զույգ թիվ ա լինում, տպենք, որ բոլոր թվերը զույգ են, եթե կենտ թիվ ա լինում, տպենք բոլոր թվերը կենտ են։ Եկեք հիմա տես ծրագիր գրենք։ Ուղղակի ասենք, որ մարդ այդ թվերը մուտք անի, ոչ թե նախապետ պատրաստած ունենանք։ Ու նաև ասենք, որ եթե ասենք, որ եթե ուզում է մուտք չանի, այդ x-ից մեզ ուղարկի, հասկանանք, որ ինքը էլ չի ուզում մուտք անի թվերը։ Ու վերջում գրենք, ասենք, կամ ասենք բոլոր թվերը զույգ կենտ էին, կամ էլ ասենք, որ մեջը ինչ-որ մի հատ զույգ թիվ կար։ Պատկերացրեք, այսպես նույն for-ի բանը, ուղղակի հիմա while-ով։ Գակաս կապը լավ կտեսնենք, էլի։ Չի մտածել միանգամից այդ օրինակը գրեմ։ Պահանջը պարզ է, ժողովուրդ։ Ոչ։ Okay։ Գրենք ծրագիր, որ մարդը մեզ թվեր է ասում, հերթով մուտք ենք անում այդ թվերը։ Ինչքան ուզի ասում է, հենց որ ասի էլ չեմ ուզում ասեմ, մեզ մի հատ x-ի կամ ուղարկում մուտքում, մենք իմանում ենք, որ պրծավ, ինքը էլ չի խաղում։ Սենց դուրս եկավ բանից։ Այդ մեր պայմաններից դուրս եկավ, էլ թվերն էս չի տալիս։ Okay, այս պարզ է, չէ՞։ Այսինքն հենց x ուղարկում է դուրս են գալիս։ Ինչևէ, ինքը մեզ թվեր է տալիս ինչ որ, ու մեզ հետաքրքիր է, արդյոք բոլոր թվերը կենտ են։ Բոլոր են թվերը, որ ինքը մեզ տվել է, մինչև որ դուրս գալը, սաղ կենտ է տվել, թե սաղ կենտ չի տվել։ Այդ պահանջն ենք ուզում կատարենք, էլի։ Հիմա պարզ է։ Դե ժողովուրդ, այդ դեպքում ասեք գրեմ։ Փորձեք ասել։ Նախ for-ով կարան գրենք։ Ձեզ։ For-ով չէ։ Որտև Որտեղ չգիտենք ինչքան input է լինելու։ Ճիշտ է։ Այսինքն գրում ենք while։ Պրոստը կարանք օրինակ այդ input-ը, եթե թվերա int-ի պիտի չէ, կաստանենք։ Եթե x-ը գա, x-ն էլ թիվ է։ Այդ ոնց իմանանք int-ի կաստանենք, թե չէ։ Հա, այդ լավ հարց է։ Կարանք խնդիրը վերաձևակերպենք, օրինակ, եթե ինքը 0 է ուղարկում, այդ դեպքում ասենք, որ դուրս գա, կամ էլ կարանք սկզբում ստուգենք, ասենք, որ այդ միջոց լավ հեռու գնացիք, տեսակ ինչ պրոբլեմ կա, ապրեք։ Կարանք նայենք, ասենք, եթե թիվը x-ի հավասար դուրս գա, եթե չէ, դարձնենք իրան int։ Կարանք տենց վարվենք։ Լուսինեն հետևյալ պրոբլեմն է ներեցնում, էլի, որ եթե x լինի ու մենք գրենք int x, ինքը բողոքելու է ասի մի վարքյան, ես այս բան չեմ կարող անել։ Մենք էլ input գրելուց պետք է էլի սենց գրենք int input։ Ու այդ խնդրին ենք բախվելու։ Պետք է հաղթահարենք այս խնդիրը։ Դե կարանք սկզբից մի հատ, չգիտեմ, օրինակ գրենք x-ը հավասար է true։ Հետո երբ որ մուտք լինի օրինակ 0, եթե չի ուզում, x-ը սարքենք false, ու ինքը դուրս գա էլի։ Okay, կարանք, մի քիչ ավելի մանրամասն կասեք, ոնց գրեմ այս ամեն ինչը, բայց եկեք այս x-ի փոխարեն գրենք օրինակ բան։ Կամ լավ, թող լինի x, ոչինչ, while x, չեզա, որ չխառնվի, եկեք գրենք բան։ Կարող ենք ասել while type-ով x-ը int է, չենք կարող, լավ։ Okay։ Դե հիմա այդ պիտի մի հատ input գրենք։ Հետո արդեն ստուգենք էլի Python։ Կարանք ասենք մուտքը հավասար է input, հետո բան չէ, if մուտքը հավասար է x, պետք է այս դեռ աշխատումենքին հավասարացնեմ false, չէ։
Այս պահը պարզ է։ Իսկ հակառակ դեպքում մեր մոտ մուտքը string է, չէ՞։ Հա, այս else-ում արդեն int-ի կաստանենք։ Հա, մուտքը դարձնենք int մուտք։ Այսքանը փորձարկենք։ Մուտքում 1 է գալիս, աշխատում է, 3 է գալիս, աշխատում է, x է գալիս, ստոպ է տալիս աշխատելու։ Հələ նորմալ է ամեն ինչ։ Հիմա արդեն բուն մեր պրոբլեմին գանք, այդ զույգերի հետ կապված։ Արդեն else-ի մեջ պետք է ստուգենք տենանք այդ մեր մուտքը կենտ է թե զույգ։ Եթե մի հատ զույգ գտնենք, տպենք, որ զույգ թիվ կա։ Եթե չգտնենք, տպենք, որ բոլոր թվերը կենտ է եղել։ Այստեղ եմ գրում այդ else-ը։ Այստեղ եթե գրենք, ինքը ամեն անգամ կտպի։ Իսկ որտեղ գրեմ։ Բայց break էլ չենք գրել։ Այս while-ը պետք է else-ի հետ գրենք, չէ՞, որ ինքը ամեն ինչը փորձի հետո նոր աշխատի։ Բայց sense ինքը չէ, լեզուն փոխված էր։ Sense ինքը while-ը ստուգում այն break եղելա թե չէ, էլի։ Սենց տպեց բոլորը կենտ են, որտեղ break չէր եղել։ Այստեղ մենք break չունենք։ Այս else-ը պատկերացում չունի նրա մասին արդյոք այստեղ գրել ենք մենք մեզ ինչ պետք է թե չէ։ Իր աչքերում ուղղակի while-ը աշխատել պրծել է։ Ինքը այդ ընդհատումը չի տեսնում break-ի տեսքով։ Այսինքն մեզ ինչ է պետք անել։ Զույգ թիվ կա, դրանից հետո break անենք։ Այսինքն որ անենք, արդեն մուտքում է սա օրինակ 3, 4, 3-4 զույգ թիվ կար, վերջացեց աշխատելու։ Նախ էդ էլ շատ կարևոր էլի, որ այն մեկը հերիք չի բոլոր կենտ թվերի դեպքը չէր բռնցնում, այլ ուղղակի անվերջ աշխատում էր, էլի։ Այսինքն եթե մի հատ զույգ թիվ գտել է, արդեն իմաստ չունի, էլի։ Ինքը աշխատելու էր, մինչև չհանդիպեր x-ին։ Իսկ հիմա եթե փորձենք օրինակ 3, 5 ու x-ի դեպքում break-ի մեջ կմտնենք ու կտպենք, որ բոլորը կենտ են։ Այս պարզ էր։ Հա ժողովուրդ նորմալ է։ Իսկ ընդհանուրս ամեն ինչից հարցեր կան, ինչ-որ։ Լենա, ապրես վիդեոն միացնելու համար։ Հիմա ճիշտ որ ասեմ ինտերնետը լավ թույլ է ու տենց լավ բան չանում։ Blur-ը շաղաղված է հագին, բայց էլի ինչ-որ չափով կօգնի, էլի հասկանալ ինչքան հասկանալի ասեմ։ Հենց որ ապրես։ Ժորժ, ստեղից հարցեր, կամ ընդհանուր ես while-ից, for-ից, ամեն ինչից կարճ ասած։ Քանի ներդրված if-ը լինի, եթե այդ ամենաներդրվածի մեջ էլ break լինի, էլի else-ը աշխատելու է, այն վերջի else-ը։ Հա, այս else-ի աչքերով ոնց որ իրան այս աշխարհը մենակ մի բան է կարող։ Break եղել է այնտեղ, թե չի եղել։ Թե որտեղ է եղել,
Ինչ դեպքում ա եղել է, սա ընդհանրապես կարևոր չէ էլի իրեն։ Ինքը ուղղակի ստուգում է բրեյք կար թե չկար։ Ներդրումները կարան այդպես անվերջ խիտ լինեն։ Ահա։ Այս while-ը իմիջիայից որ անցանք, ինքը ինձ ուրախացնում է նրանով, որ ինքը հիմա մեզ հնարավորություն է տալու մենք կարողանանք ինչ-որ խաղեր սարքենք, էլի, որ մարդուց համուտքեր ընդունում։ X-իկ նոր X սարքենք ապագայում, կամ մի հատ չինգաչունգ խաղալու խաղ սարքենք։ Մի հատ խաղ կա, որ շատ եմ սիրում, կոչվում է բան Bulls and Cows, հայերենով կովերը ցուլեր։ Ընտիր խաղ է, այդ խաղը սարքենք։ Մի խոսքով, արդեն լիքը հավես բաներ կարանք անենք, էլի, երբ որ սովորեցինք մարդու հետ մարդուց մուտք վերցնել ոչ թե ֆիքսված քանակությամբ անգամ, այլ ինչքան ուզենք։ Այդ շատ ճկունություն է մեզ տալու հեսա, էլի։ Դա ժողովուրդ, բայց այս դասից ինչ-որ հարցեր կան։ Ճիշտն ասած չէ։ Okay. Ժորդ, ես ձեզ այս կոդը ուղարկելու եմ, միշտ էլ վիդեոյի տակ կոդը դրված է լինում։ Այստեղ կա մի քանի հատ ավելի խառնատ օրինակներ, երբ որ նախորդ անգամները դաս անցկացրելուց ինչ-որ բան գրել եմ։ Ու հիմա օրինակ ընթացքում փոշմանեցի դասի արժի չասել։ Ես կարամ սրանք չջնջեմ, չջնջած ձեզ ուղարկեմ, ինքը մի քիչ ավելի քաոսային կլինի, բայց եթե կուզեք կարաք նաև նայեք, թե ուրիշ ինչ բան է սարքած եղել այստեղ, էլի, կամ կարաք պրոստը անտեսեք։ Քանի որ չգիտեմ ավելի լավ ջնջեմ նոր ուղարկեմ, թե կարող է օգտակար լինի, պրոստը կուղարկեմ ձեզ, ով կուզի թող անտեսի կոմենտ հարած բաները, կամ այն բաները, որ այսօր չստացվեցին, ով էլ ուզի կարա դրանք էլ կարդա, եթե հարց լինի ասի, գուցե ինչ-որ բանով օգտակար լինի, էլի։ Հա, Լենա, լսում եմ։ Նու հարցս հետևյալն է, օրինակ այս կոդը, որ ուղարկեցիք, ես անցած անգամ մեջները փորձեցի ինչ-որ մի փոփոխություններ անել, ուզում եմ հասկանամ այդ փոփոխությունները ձեր մոտ եկել է, թե չէ, փրկվել են։ Չէ, ես ձեզ ուղարկում եմ բան, նայելու բանով, թույլտվությամբ, նայելու access-ով։ Դուք կարաք ինչ փոփոխություն ուզում եք անեք, բայց այդ հենց ձեր մոտ է մենակ պահվում։ Այս հիմնականի վրա չի հրաժարվում։ Ու այդ իմիջիայից շատ բան է, խրախուսելի է, էլի, որ հենց այս կոդի հետ բզբզակ խաղաք այս կոդի հետ։ Ինչ-որ բաներ փոխեք, բանեք, ինչ-որ համ լավ կրկնություն է, համ էլ ավելի խորնակ, էլի, պատկերացնում արդյունքում։ Ժորդ, այսօրվա նյութը այսքանն է։ Ինքը գուցե տենց ինչ-որ ես ինչ շատ բան չթվա, ցիկլ անցանք ու break continue, հետո մի հատ ուրիշ տեսակի ցիկլ, չէ, շատ օգտա, բայց բան, այս որ նորմալ նստի պետքա պրակտիկա, էլի իսկականից, որ զգաք, թե երբ for else գրեք, երբ for-ով անեք, երբ while-ով անեք, երբ դիմեք այդ else-ի օգնությանը, երբ ավելի լավ continue գրել, երբ ավելի լավ ուղղակի հենց բաշխել պայմաններով, որ continue-ի կարիք չլինի։ Մի խոսքով, լիքը բան կա, որ պետքա ձեռքերը բացվի, էլի։ Դրա համար տնային վրա խնդրել եմ շատ կենտրոնանաք, էլի։ Չես միշտ եմ խնդրում, բայց այս անգամ տենց շատ եմ խնդրելու, էլի։ Ես մի քիչ էլ սպասեմ, մինչև բարկանավ գա 15-ի, եթե հարց չլինի, կանցնեմ տնայինի։ Okay, մեր հաջորդ տնայինը լինելու է հետևյալը։ Էլի 3 բաժին է լինելու։ Այդ բաժինները համատաբար դրա հեշտ բարդի հետ կապված պնդում չանամ։ Ամեն մեկի համար ըստ իր բանի։
շատ հեշտ չեն լինելու, բայց շատ բարդ էլ չեն, էլի։ Լինելու այս 7, 8 եւ 9։ Դե ներողություն 8, 9 եւ 10, բայց այս 10-ի վերջին խնդիրը այս հապալասի այգին, մոտել չլուծված վերջնական կոդը։ Այս հապալասի այգին կարակ բաց թողեք, ինքը բան է, նենց մի քիչ շատ ջանջալ խնդիր է, էլի, ահագին ջանջալ խնդիր է։ Եթե տնայինները լավ հավեսով արած լինենք, նոր կարանք իրան գանք, բայց հիմա ինքը ընդհանրապես բան չի, էլի, առաջնային չի։ Իսկ այս մնացածը ահագին արժեն, էլի։ Այս բաժինը հատկապես լավն է, որովհետև break continue է օգտագործում շատ, իսկ նախորդներում կարանք առանց իրա էլ ամեն ինչ գրենք։ Դրա համար 10-րդի վրա կենտրոնացեք, 10-ի վերջինը կարակ բաց թողեք, 9-8-ին էլ դե բնականաբար մինչև այդ արեք, որ նախորդ բաները տպավորված լինեն։ Իսկ այս 5-6-7-ն էլ 5-6-7-ն էլ փորձեք բան էլի, արագ լրացնել, գնալ առաջ։ Դրանից հետո մեր հաջորդ երկու տնայինը շատ չի լինի տնային։ Այս 11 ու 10 այսրանք որ նայենք, տնայինը միանգամից շատ 3 բաժին չի լինի, էլի, ժամանակ մի հատ փուլ անելու հնարավորություն կլինի։ Բայց հիմա մինչև այս մի քանի օրը պետք է խնդրեմ բան էլի, մի քիչ շատ վիզդոմ եք էլի։ Ոնց որ մեջքր կջարդենք էլի, եթե այս բաժինները նորից լուծենք, տակը մնացած բաները ավելի թեթև ու արագ կգնան։ Ոնց որ խնդրանքս արագ օրեք, հաջորդ դասին մենք սրա գործնական կանենք, որտեղ շատ քիչ հավանական է էլի, որ 5-6-7-ի պարտքը փակեք ու 10 անեք։ Դրա համար տնայինի քննարկում չի լինի, գործնական դաս կլինի։ Դրա հաջորդը արդեն լավ կլինի տնայինի քննարկում լինի, էլի։